Հարգելի գործընկերներ, պարոն Մեսրոպյան, ներողություն եմ խնդրում եւ թեմայից պիտի շեղվեմ, ենթադրում եմ շատերը կշեղվեն այսօր թեմայից։ Սիրելի ժողովուրդ, մեր նիստը դիտող, ես ենթադրում եմ, որ դուք հավանաբար հոգնել եք ազգային ժողովի նիստերից, որոնք պարբերաբար վերածվում են քաշքշոսների եւ լեզվակռիվների, ուզում եմ ասել, որ դուք մենակ չեք, ես էլ եմ ձեր հետ եւ ամբողջ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ձեզ հետ է, մենք էլ ենք հոգնել սրանից, բայց ես ձեզ ուզում եմ բացատրել այս անլուրջ իրադարձությունների անատոմիան եւ պատճառը, այսինքն ինչպես են այս իրավիճակները զարգանում եւ որն է դրանց պատճառը։ Այսօր նիստերի ժամանակ մի ընթացքում հանդիպման էի եւ չէի հետեւել նիստին, հետ եկա, բացեցի հեռախոսս եւ տեսա տեսանյութ, տեսնեմ ինչ է կատարվում, որ Լևոն Քոչարյանը կանգնած է ամբողջ Հայաստան խմբակցության հետևում, այնտեղ կին, տղամարդ, բոլորը կենթանի պատ են կազմել եւ ինքը հետևից հայհոյում է եւ ասում է իմ պապիկին, թե պապային, այս ինչ ասողը, այս ինչի, այս ինչն է, այն ինչն է, այն ինչն անեմ, ես իրան հայհոյում է ու հետո գնում է։ Ու ամբողջ խմբակցությունով sense հեռանում է։ Ասես ինչ ա եղել, ով է նեղացրել Քոչարյանի երեխուն։ Եվ որոշեցի բացել հեռարձակումը, տեսնել ինչ է կատարվել։ Բացեցի, տեսնեմ, որ պատանի Լևոն Քոչարյանը մոտեցել է ամբիոնին, սկսել է ելույթ ունենալ եւ ասել է, որ մարդիկ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը թուրք դավաճան է, ԿՊ-ն ասում են անհայրենիք դավաճաններ, ես իմ համբալնով է, ես ինչ Այսինքն իր տրամաբանությամբ ասում է կան մարդիկ, որոնք ձեր մասին ասում են այսպիսի բաներ։ Մի կողմ թողնենք, ճիշտ է ասում, սխալ ասում, այս կոնտեքստում կարևոր չի։ Դրանից հետո հարգարժան Հակոբ Արշակյանը, որը համբերատար, մեծաբար, ավագաբար, լսում է մինչև վերջ պատանի Քոչարյանի ելույթը, ինքն է ելույթ ունենում եւ սկսում թվարկել նույն տրամաբանության մեջ, թե մարդիկ ինչ են ասում Քոչարյան ավագի մասին։ Ռոբերտ Քոչարյան Նի մասին, այո, խոսքը Անդրանիկ Քոչարյանի մասին չի։ Եվ տեսնում եմ, որ պատանի Քոչարյանը մի փրփրում է, ջղայնանում է, ջղաձգվում է, ամբողջ Հայաստան խմբակցությունը մոտենում է շրջան է կազմում, իրականացնում է մի նոր կոլցո օպերացիա եւ պատանի Քոչարյանը սկսում է հայոյել։ Սա գիտեք ինձ ինչ հիշացրեց, այնպես արքետիպային հերոս կա է հայկական մշակույթի մեջ։ Կներեք արտահայտությանս համար պորճի լակոտ։ Դա Գոր Վարդանի կինոներում, օրինակ, իմ շատ սիրելի։ Շատ հաճախ լինում է, որ ասենք մի հատ ինչ-որ օլիգարխի, հարուստի, ոչ այդքան լավ դաստիարակված որդի, ինքը համարում է, որ ինքը ամեն ինչից վեր է, գալիս բերանը շաղ է տալիս, հետո իր թիկնազորը sense գալիս ու սկսում է պաշտպանել իրան, ուղղակի այս դեպքում, որպես թիկնազոր հանդես էր գալիս Ռոբերտ Քոչարյանի անձնական օգտագործման Հայաստան խմբակցությունը։ Ու ամոթ հաղորդի։ Բայց ես ըմբռնումով եմ մոտենում այս իրավիճակին, որովհետև հիմա պարոն Քոչարյանը նկատի ունեմ կծեր Քոչարյանը երևի սովոր է, որ ինքը իր կյանքը տենց է ապրել, տենց է լինում են տղաների հետ, որոնք հիմնականում իրանք ոչինչ են եւ պապայի անունով են ինչ-որ բաներ անում, բայց ոչինչ, մենք նրանք սովորացնենք ճիշտ ձևը։ Բայց Ձեր մոտ հարգելի հայրենակիցներ կարող է հարց առաջանալ, ինչի եմ ես խոսում այս անլուրջ պատմության մասին, որը իրոք անլուրջ պատմություն է, սա երրորդ դասարանի մակարդակի անլուրջ պատմություն է, փոքրիկ Քոչարյանի մասին։ Բայց այս անլուրջ պատմությունը, սիրելի գործընկերներ, ունի շատ լուրջ հիմք եւ շատ լուրջ պատճառ։ Եվ այդ պատճառը հետեւյալում է։ Այդ պատճառը հետեւյալում է։ Մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը այս ամբիոնից հայտարարեց, որ դատախազությունը Ռոբերտ Քոչարյանի ընտանիքից պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, 2 գույքի գնման իրավունք, ավելի քան $3 միլիոն, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան $1.4 միլիոն չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցության իրավաբանական մասնակցություն,
իրավաբանական անձանցից են Nair Insurance-ը, Toyota Yerevan ընկերությունը, Target Group-ը եւ մի շարք այլ ընկերություններ։ Ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլի եւ շուրջ 590,000 եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, 2 տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ եւ ավելի քան 20 միլիարդ դրամ։ 20 միլիարդ դրամ։ Հարգելի գործընկերներ, վերջին շրջանի ազգային ժողովի այս իրավիճակները պայմանավորված են միայն սրանով։ Միայն սրանով։ Վերջապես Ռոբերտ Քոչարյանի չվաստակած ապօրինի գույքը, հարգելի գործընկերներ, քանի որ վարող չկա, ստիպված ես պետքա խնդրեմ բոլորիդ, ներողություն, պարոն Արշակյան, խնդրում եմ լրություն ապահովել Ռուբինյանը խոս։ Համեցեք։ Եվ վերականգնեք ժամը։ Հարգելի գործընկերներ, սրա մասին է։ Եվ գիտեք ինչն է նաև զարմանալի։ Էլի փոքրիկ Քոչարյանը եկել է Սամբոնից ասում է, տեսեք, տարիներ շարունակ մեր մասին ասում էին, որ չգիտեմ քանի միլիարդ գույք ունենք մենք, տեսնում եք հրապարակված է, չափազանցված էր։ Այսինքն ձեզնից պիտի շնորհակալություն հայտնենք, որ դուք օրինակ ոչ թե խոսքի 22 միլիարդ դրամ եք ապօրինի ձեռք բերել, այլ 20 միլիարդ, կամ շնորհակալություն հայտնենք, որ ոչ թե ասենք 22 անշարժ գույք եք ապօրինի տակով արել, այլ չէ, ոչ թե 25 ապօրինի գույք եք տակով արել, այլ 22, ձեռ եք առնում։ Ու ես նաև ուզում եմ պարոն Ռոբերտ Քոչյանին դիմել, պարոն Ռոբերտ Քոչյան, նախ ամոթ է, ըստ դատախազության դուք ապօրինի կերպով ձեռք եք բերել այսքան գույք, այլ կերպ ասած, ըստ դատախազության դուք թալանել եք այսքան գույք, թալանել եք դուք ըստ դատախազության, դրա համար պատասխան տվեք դուք, ոչ թե ձեր փոքրիկին ուղարկեք ստեղ, սաղս ձեռը կրակն ենք ընկել։ Մենք մի կերպ մեզ զսպում ենք, որ մի հատ դաստիարակչական ապտակ դրան չհասցնենք, ձեր խմբակցությունն էլ դայակի պես ընկել է հետևը, սարքել եք դայակ ու ախլանիկ, ձեր ամբողջ խմբակցությունը, ձեր փոքրիկին, հետևից ման են գալիս, կաթիկը չպակասի կամ տակը չոր լինի, պատասխան տվեք ինքներդ ձեր տակով արածի համար, ու մի բան էլ ասեմ, դուք ձև չունեք ուղղակի, ձև չկա, ձեր բերած ապօրինի գույքը մուծվելու եք բյուջե, ձև չունեք, ոչ մի ձև չունեք, ուզում եք ձեր փոքրիկին օրական 16 անգամ ուղարկեք ստեղ, թող ամբաղ-զամբաղ ելույթներ ունենա, ուզում եք ձեր խմբակցությանը հրահանգեք, որ այդ ընթացքում իրան շրջանաձև պաշտպանություն կազմակերպեն իրան, ուզում եք հրահանգեք ամբողջ խմբակցությանը թող գան ստեղ հերթով ելույթներ ունենան, մեզ վիրավորեն, ինչ ուզում եք արեք, դուք այդ ապօրինի ձեռք բերած գույքը տալու եք պետությանը։ Այդ ապօրինի գումարները դուք մուծվելու եք Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Մի հատ է բան ասեմ, էլի փոքրիկ Քոչյանը այս ամբողջից ասում է, հիմա համբալնով է, ասեմ համբալնով է։ Ըստ իս համբալը հետևյալ մարդն է։ Համբալը այն մարդն է, ով ապօրինի կերպով ձեռք է բերել 22 անշարժ գույք, 2 գույքին գրման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, եւ մի շարք ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլի եւ շուրջ 590,000 եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, 2 տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ եւ ավելի քան 20 միլիարդ դրամ։ Հիմնականում տես մարդիկ են համբալները լինում։ Ոչ միայն տես մարդիկ, բայց հիմնականում տես մարդիկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։